چی دیمون ماست نیکوس ما که خدا سات. اوکی یس چونم مت بیسی خور تا کان بهت خدشش تنگ. Նախարարությունը չնայած հերքել է, բայց այնուամենայնիվ այնպիսի անձնավորություն է, որը աղմուկալուց պատմությունների կենտրոնում է եղել եւ Դեր Ժորիկի մասին է։ Այո, այո, այսինքն սա Ավինյան, այո, ես անկեղծ ասած չեմ ճանաչում, գուցե Ավինյանին հարցնենք, որ չգիտեմ ինչա։ Ձեր կառավարությունը, որ իսկապես չեմ հասցրել հետևել։ Նշանակելով հա թեման նշանակումների նախարարություններում նշանակումներ են լինում, հետո բարձվում են, որ օրենքի խախտումով է եղել, չեն դիրապետում։ Դա չընդհանրացնել, եղել է այդպիսի մի դեպք, այնտեղ օրենքը ուրեմն ես հետո ներոցի հարցը հասկացա, ես օրենքն եմ նաև անձամբ ուսումնասիրել, այնտեղ ցանկության դեպքում կարելի է փորձել այլ կետ մեկնաբանել, բայց ինչ խոսք, ճշմարիտ մեկնաբանությունը թույլ չեր տալիս այդպիսի նշանակում անել, ինչի համար այդ մարդը, այսինքն օրենքի պահանջի սխալ կիրարկում է եղել եւ արդյունքում այդ անձնավորություն ազատվել է խորհրդականի պաշտոնից, որը չէր կարող զբաղեցնել, եւ նշանակվել է օգնականի պաշտոնում, եւ նախարությունը եւ նախարարը ափսոսանք են հայտնել եւ ներերություն են խնդրել քաղաքացիներից այս սխալի համար։ Եվ հիմա իմ հարցը, ինչու այդ տարական գիտելիքներ, այդ տարական բաների չտիրապետում գործող կառավարության անդամները եւ անում են գովել է, որ ներերությունը խնդրեցին, բայց ինչու այդ տարական բանը չունեին, որ կարծեմ թե, բայց վստահությամբ չեմ պնդում, որ նախարարության հաստիկներով աշխատող իրավաբանները նախարարին հուշել էին, որ այդպիսի հնարություն օրենքը տալիս է, բայց կրկնում եմ, սա իմ տպավորությունը վստահ է։ Ձեր կազմայած այցի Դուշանբե եւս քննադատվել էր, քննարկվել էր ծախսերի մասով, չնայած անդրադարձ այնուամենայնիվ պարզաբանում եղել էր, բայց հիմա ձեզանից նաեւ կուզենայինք լսենք առաջին որդով մեկնելը եւ նաեւ լրատվամիջոցի ընտրությունը ինչպես էր որոշվել, ձեզ հետ որ լրատվամիջոցը պիտի գա, այլ լրատվամիջոցները ինչու չէին հրավիրվել եւ այնտեղ բարձրաստիճան որ պաշտոնյաների հետ է հանդիպում ունեցել, որ երկրի Ռուսաստանի Հետաշնության պաշտոնյաների հետ բարձր հարցի շարունակություն, նախկինում որ գնում էին նման մեծ աղմուկով չէին գնում, հա, առաջին բորդով մեծ պատվիրակությունը ինչ է։ Ձեզ թվում է, ես ձեզ վստահեցնեմ, որ առաջին բորդը այնպիսի նպատակների համար է օգտագործվել եւ այնպիսի հաճախականությամբ, որ ընդհանրապես կապ չունի ոչ մի պետության շահերի, այլև քաղաքականության հետ, սա մեկ։ Սա նախկինում ուսումնասիրությունները փաստերը կլինենք հրապարակ։ Երկրորդ, 20 միլիոն թիվն է հնչեցվել, ինձ նախապես ես ուղղակի ուսումնասիրում եմ հարցը, դրա համար վերջնական այսպես բան հայտարարությամբ հանդես չեմ գալու, իհարկե կանեմ, երբ որ վերջնական ունենամ թվերը, բայց 20 միլիոնը խիստ ուրճացված թիվ է եւ խոսքը կարծես թե գնում է 14 միլիոնի մասին իրականում։ Մեկ եւ երկրորդը նաեւ խիստ նվազեցված են հակառակ տարբերակով գնալուն, այսինքն ոնց որ թե, նորից եմ ասում, վերջնական երբոր լինի օֆիցիալ կհրապարակենք, բայց ոնց որ թե խոսքը 11-12 միլիոնի եւ 14-15 միլիոնի միջև ընտրության մասին էր, եւ նաեւ պետք է հաշվի առնել երկու օրվա տարբերությունը, այսինքն մենք պետք է մի օր շուտ դուրս գանք, երևի գիշեր էինք Մոսկվայում, կամ եթե այլ միջանկյալ չվերթով էին գնալու, միայն բար այսպես եւ այդ ամբողջ թիմի համար միաժամանակ ատոմսերի խնդիր, մի խոսքով տեխնիկական մեծ խնդիր կա եւ վստահ եմ, որ բոլորս շահել ենք այսպես գնալով, որովհետեւ այս փուլում գոնե ամեն կորցրած ժամը շատ ավելին է, քան այդ միլիոնը, ես ուղղակի սա բանը կաբինետից կարող եմ վստահությամբ պնդել, հա, իմանալով ծայրաբեռնվածության ծավալը եւ եւ այն ամեն ինչի կարեւորությունը, ինչով հիմա մենք բոլորս զբաղվում ենք, սա մեկ, եւ երկրորդը, կա նաեւ ներկայանալիության խնդիր, կա նաեւ խնդիր ԱՊՀ-ում, օրինակ հավաստիացնելու գործընկերներին, որ առաջին փոխվարչապետը Հայաստանը կարող է, Հայաստանի առաջին փոխվարչապետը կարող է Հայաստանը ներկայացնել վարչապետերի ԱՊՀ-ի մակարդա, եւ այլն, ես ձեզ հավատացնեմ, որ ոչ մի այսպես թեթև որոշում չի կայացվել, ամեն ինչ կշտադատված է եղել։ Ինչ վերաբերում է լրագրողներին, ապա եղել է հրավեր նաև այլ լրատվամիջոցների, մի մասը հրաժարվել է, բնականաբար բաց հայտարարություն չի եղել, որովհետև հասկանում եք լրատվամիջոցների քանակը երևի մի թիվ 1, թիվ 2, թիվ 3, թիվ 4 բորդեր կարող էր լցնել, հա, եւ այս դեպքում ոչ թե 20, ոչ թե 15, այլ չգիտեմ ինչ միլիոնների մասը
մասին դիտի խոսենք, ներկա են եղել Factor AM-ը եւ H1-ը։ Ես այսուհետ եւս շարունակելու եմ այնպես անել, որ կարողանան ներկայացված ներկայացում ես շարունակեմ իմ խոսքը, ես խոսում եմ դասից, թե ես կարծում եմ, որ կարող եմ շարունակել իմ ընդդումը այն մասին, որ այսուհետ եւս ապահովելու եմ ԶԼՄ-ների մասնակցություն այն ֆորմատով, որ ներկա լինեն առնվազն գոնե 1 ԶԼՄ նախկին արտոնյալ եւ մշտապես հրավիրյալ ԶԼՄ-ներից եւ առնվազն 1 ԶԼՄ նախկինում ոչ ամենևին նախկինում մերժված ԶԼՄ-ներից, այնպես որ հնարավոր չլինի մեզ, այո, շատ են, որովհետեւ մեկ տարին ընդհանրապես իհարկե, իհարկե խոսքը հայկական ժամանակը, հա, անպայմանորեն ռոտացիա լինելու է։ Ես կարծեմ հստակ բանաձև ասեցի, եթե երկու լրատվամիջոց ենք տանում, ապա մեկը պիտի լինի նախկինում մերժված, այսպես ասած, ԶԼՄ-ը, եւ մեկը նախկինում արտոնյալ, որպեսզի չկարողանանք մենք հիմա հայտնվել մերժվածներին։ Ես առաջարկում եմ անցնել նեղ մասնագիտական հետաքրքրությունների հարցերը։ Չէ, ես այդպես չասեցի, ես նախ ասեցի, որ խոսքը կարծես թե 2-3 միլիոնի տարբերության մասին է, խոսքը 4 օր թե 2 օր բանի մասին է, եւ նաեւ այլ գործոնը, այո, այդ թվում եւ այո, այդ գործոնը իր դերը խաղաց եւ դու ամեն ինչ իր դերը խաղաց։ Ամեն ինչ այսպես ստացավ, որ Տիգրան Աբինյանը 1 հոգով մեկնեց Հաստանայից դուք նման լայն կազմը։ Դա ենթադրվում էր ֆորմատներից եւ միջոցառումներից, որոնց մեկնում ենք պարոն Աբինյանը եւ ես։ Եվ միմայց ընթացքում ստորագրվում էր 12 տարբեր փաստաթուղթ, որոնք վերաբերում էին տարբեր ոլորտների եւ նախատեսվում էին հանդիպումներ այդ ոլորտների շրջանակներում առանձին նախարարների, փոխնախարարների, որի դրա արդյունքը կարող եք հենց հիմա տեսնել կամ վաղը կամ 2 ամիս հետո։ Որ պաշտոնյաների հետ եք հանդիպել Ռուսաստանի Դաշնության, որ պաշտոնյաների Ռուսաստանի Դաշնության վարչապետի եւ բոլոր մյուս վարչապետների հետ ես շփվել եմ, մաս հատկապես մասնավոր շփումների, ոչ պաշտոնական շփումների ընթացքում։ Պաշտոնական հանդիպում եղել է միայն հյուրընկալող կողմի Տաջիկստանի վարչապետի հետ։ Բազմաթիվ հարցեր, այդ թվում օրինակ Տաջիկստանից ոսկու արդյունահանման, Հայաստան ներմուծման, այստեղ ոսկի որպես հումք նկատեմ, հա, այստեղ ոսկե գործական արտադրանքի վերածելու, հատկապես Զարթեգենի վերածելու եւ նորից հետադարձությամբ Տաջիկստան արտահանելու մասին օրինակ, գյուղատնտեսական մթերք ապրանքների կոնսերվացման հետ կապված խնդիրներ են կարծարծել, Հայաստանն այս առումը ունի որոշակի փորձ, որի կարիքը ունի Տաջիկստանը, եւ մենք կարող ենք իսվել այս բան եւ այլն եւ այլն եւ այլն։ Իսկ ինչու՞ լրատվամիջոցներին չի գրավել։ Մեկ հարց նշանակումների հետ կապված, ասում են, որ պետք է ծանոթ բարեկամ խնամի չլինի կառավարությունը, բայց երբ որ նոր նշանակում է լինում եւ արդեն ավանդույթ դարձած սելֆիով ներկայացնում են, հա, նոր աշխատակցին, սկսվում է հետեւյալ նախադասությամբ. Ես ինչ անիմ ծանոթն եմ, մենք ճանաչում ենք իրար այդ այսինչ թվականից, ինչու է այդպես ասել։ Տեսեք, խոսում ենք հայեցողական պաշտոնների մասին, եթե փորձենք խորանալ հայեցողական բարի ստուգաբանության մեջ, մենք հասկանանք, որ այդ պաշտոնի նշանակվում են նշանակողի հայեցողությամբ մարդիկ, իսկ հայեցողությամբ նշանակողը հաշվի առնում եւ փորձը եւ վստահելիությունը, իսկ վստահելիությունը թույլ տվեք պնդել, որ նաեւ պայմանավորած է որոշակի ճանապարհ միասին անցնելով։ Սպասենք հաղթարայողի թափուժը պաշտոնի հայտարարությունների։ Սպասենք։ Նախարարը պատրաստվում է որպես 3-րդ տեղական ՀՀԿ-ականի նշանակել, ստացվում է մեկ ամիս առաջ միաժում էի ՀՀԿ-ի, հիմա պաշտոն է տալիս իրեն նախարարը։ Մենք բազմաթիվ անգամներ ասել ենք, որ բազմաթիվ պրոֆեսիոնալներ, ովքեր հին Հայաստանում, այսպես ասած, հին խաղականներով նաև օրինակ ստիպված են եղել կուսակցական պատկանելություն ունենալ, կամ ոչ թե ստիպված եղել, գաղափարապես օրինակ ՀՀԿ անդամ են եղել սրտանց, բայց իրենք շատ լավ պրոֆեսիոնալ են, ա եւ թաթախված չեն որևէ կոռուպցիոն գործակցություն սկանդալներում չեն եղել, պիտի շարունակեն պաշտոնավորել։ Ես կարծում եմ, սա մենք մի քանի անգամ ենք ասել եւ ասել ենք նաեւ, որ այս զուտ նրա համար, որ որևէ մեկը եղել է ՀՀԿ-ական, չպիտի ենթարկվի
քաղաքական հալածանքների, հիշում եք վենդետայի, հիշում եք կադրային ջարդի բացառման մասին մեր պնդումները, այնպես որ այստեղ նորություն չկա, իսկ այն, որ կրթության նախարարը, փոխնախարարը կնշանակի ՀՀԿ-ական նախկին պաշտոնյայի, կարծեմ այդպես է ասում, դա դեռ հաստ չի։ Ինչի՞ ինչ նկատեմ։ Սիրո ամելաշխության ստորակետ պրոֆեսիոնալիզմ։ Վարչապետ, հիմա արդյոք դիրապետում եք այնպիսի ինֆորմացիայի, որը հետագա բացահայտումների առիթ կարող է դառնալ, այսինքն ուսումնասիրում եք, թե ինչ չարաշահում եւ երբ սպասեն, ինչ ոլորտ։ Առաջիկա։ Լինելու են նման որ ոլորտներում։ Հնարավոր է։ Տարբեր։ Այո։ Այո։ Չեմ ղեկավարում, ես համակարգում եմ, այո, որ դրանք շատ լուրջ տարբեր լինի։ Նախ պաշտոնյաններ կհայտնվեն այդպիսի սխեմաներին։ Ինչի՞ անպայման հանրապետականից։ Նախքին պաշտոնյանների անուններ կհնչեցվեն։ Հարցը տալիս կամ։ Նախքին պաշտոնյաների անուններ կհնչեցվեն։ Գուցե։ Օրինակ Կարեն Կարապետյանին, որպես վերջին բացահայտումները հատկապես նրա հետ էին կապված, որտեղ ԱԱՀ-ն նշում էր, որ 1 տարի ու կեսվա, հա, բացահայտումներ են ըստ էության այդ ընթացքում արված գործողությունների։ Այսինքն Կարեն Կարապետյանին կարող են հին նոր ավելի թարմ բացահայտում։ Այս տեխնացու, որը պետք է ձեր կառավարության ծրագրում նշած այդ հակակոռուպցիոն առանձին իրավապահ ուժերում առանձնացած այդ բանավեճարի, չէ, այսինքն դեռ պետք է նարկումներ։ Պարոնյան, պետական համալսարանում օրեր առաջ ուսանողները ցույց էին կազմակերպել, ռեկտորը մեղադրում էր նաև կառավարության, այսինքն ձեզ, ակնհայտ, քանի որ այնտեղ են ներառությունականը, կառավարության օգտականը եւ մամուլի խոսնակցպես Գիտեք, Արամ Սիմոնյանը ինձ 13 թվականից ես նույնիսկ ավելի շուտ վանեցա մեղադրում, որ ինչ-որ անձամբ ընկել եմ իր հետևից, Քավլիցի, իմ գրասենյակի ղեկավար եւ ամլոք հարտվար ներկային եղել այդտեղ, ներկային եղել նաեւ որպես քաղաքացիական ակտիվիստ, ես նրանց չեմ գործուղել այնտեղ, եթե ուզում եք իմանալ հակառակ ժամին, եւ եթե ուզում եք իմանալ հակառակ, ես չեմ փորձում սահմանափակեմ իրենց այդ գործունեությունը, բայց նաեւ խնդրում եմ եւ հորդորում եմ գիտակցել, որ ինչ որ առումով իրենց ներկայությունը եւ խոսքը կարող է ընկալվել իբրև իմ ներկայությունը եւ խոսքը։ Պարոն Միրզոյան, հանրապետական փոխնախագահներից Կարո Սահակյանը քիչ առաջ լրագրողների զրույցում ասաց, որ կառավարության նոր կազմնախարարներն ինչ նշանակվել են, ամեն ջանք գործադրում են, որ մի հատ կոռուպցիոն ՀՀԿ-ական փնտրեն եւ շեղվել են իրենց հիմնական աշխատանքից, դա այդպես է։ Ոչ։ ես կառավարության ծրագիրը բովանդակային որոշ հարցեր բարձրաձայնեց, կային ընդունելի դիտողություններ, նաև նշեց, որ դա օգնություն է իրենց կողմից կարող։ Ես նախատեսում եմ այդ մասին ելույթ ունենալ եւ թույլ տվեք այս պայմանամասներ չբացահայտել։ Ինչ վերաբերում է պարոն Աշոտյանին, ապա պարոն Աշոտյանը իրեն հատուկ բացառիկ արտիստիզմով հնչեցրեց որոշ դրույթներ, որոնք գուցե չկարողացան ամբողջովին երևալ արտիստիզմի փայլի ներքո, եւ եթե ավելի սառը եւ սթափ դատողությամբ փորձենք քննարկել պարոն Աշոտյանի ասացների բովանդակային կողմը, գուցե ելույթը արժե զրկվի կտրուկ։ Պարոն Միրզոյանը, եւ վերջին հարցը, Հայաստանում այս պահին քաղալայցիալներ կան։ Մեր կողմից նկատի ունեք, թե այո, նաև ձեր կողմից նշում եմ հետական նշանակական ռեպրեսիա 4-ը։ Ես չգիտեմ մարդիկ ինչպես կարող են իրենք ընկալել, ես վստահ եմ, որ մենք որևէ մեկին չենք հալածում։ Իսկ հակա կոռուպցիան ես առանձնացնեմ։ Իմ ընդմիջում վերջանում է ձեր թույլտվությամբ 5 րոպե։ Շնորհակալ եմ։